Մեկ տարի անց ինդոնեզացի գիդը հրաժեշտ կտա իր աշխատանքին ու զբոսավարի կապույտ վերնաշապիկին։ Կառավարությունը որոշել է, կոմոդո կղզին այլևս հանրային չի լինի և չի ընդունի զբոսաշրջիկների։ Բնակիչներն էլ պետք է հեռանան կղզուց։ Որոշման հիմքում վայրի կենդանիների պոպուլյացիան վերականգնելու անհրաժեշտությունն է։ Սայա նատուրալաս գայդի պուլո կոմոդո։ Կղզու բնակիչների 80% օրվա հացը վաստակում է տուրիզմով, նրանց 5-ից 8%-ն էլ նատուրալիստ գիդ է։ Երբ կղզին փակվի, մենք աշխատանք չենք ունենա։ Ինդոնեզացի գիդի աշխատանքային օրը սկսվում է առավոտյան 6:30-ից։ Նա ամեն օր շփվում է հազարավոր զբոսաշրջիկների հետ, որոնք ուզում են տեսնել կոմոդո վիշապներին։ Կոմոդոյի երկարությունը 3 մետր է, քաշը 100 կիլոգրամ, սա նշանակում է, որ այն կարող է ուտել 80 կիլոգրամ ուտելիք։ Կղզում մնացել է 1700 կենդանի, որոնք պարբերաբար անօրինական որսորդության զոհ են դառնում։ Լավ կլիներ, որ փակվեր ոչ թե ամբողջ կղզին, այլ դրա մի մասը, որովհետև կոմոդո կղզին մեծ է, կան այլ վայրեր, որտեղ կարելի է կազմակերպել պոպուլյացիայի վերականգնումը։ Կոմոդոն 3 խոշոր և 26 փոքր կղզիների խումբ է, Ինդոնեզիայի կառավարությունը հայտարարել է, որ փակելու է միայն կոմոդո կղզին։ Պադար և ռինչա խոշոր կղզիները, որտեղ նույնպես կոմոդո վիշապներ կան, կմնան բաց։ Սակայն սա չի հանգստացրել կոմոդոյի բնակիչներին և նրանք բողոքի ալիք են բարձրացրել։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։